կրկնում եմ, գոյություն ունի կանոնակարգ օրենք, որի մեկնաբանության հարցը, այն դեպքերում, երբ որ մեկնաբանության խնդիր կա, իրականացնում է պետաիրավական հանձնաժողովը։ Նորից եմ կրկնում, նաև ունեմ ազգային ժողովի իրավաբանական վարչության տեղեկանքը, նաև ունեմ մեր քարտուղարության, պարոն Սողոմոնյանի մեկնաբանությունը, եւ այդ երեքի մեկնաբանությունը իդենտիկ են, եւ պարոն Քոչարյանը կարող է ամեն ձև մեկնաբանել իր ցանկությունով, իր պատկերացումով, դա իր իրավունքն է, բայց ես նախադեպային իրավունքով չեմ առաջնորդվելու։ Ես Սիմոնյան, ես ճիշտ հասկացա, ձեր եւ պարոն Քոչարյանի Ռոզան ջան, դուք բաց թողեցիք, ես դրա մասին արդեն խոսել էի, սա միանշանակ դա ներկայացվելու է։ Այն դեպքում նույնիսկ երբ որ դա ներկայացվեր, եթե նույնիսկ ներկայացվեր լիագումար նիստերի ընթացքում, դա փակ տրամաբանության մեջ է լինելու, որովհետեւ Քոչարյանի միջև լարվածություն կա։ Փայլակ, եթե դուք ինձ հարց եք տալիս, ուրիշ կարծիք ունեք, ես ուրիշ կարծիք ունեմ, իմ ու ձեր մեջ լարվածություն կա։ Կարծում եմ, որ ոչ, չկա լարվածություն։ Սա իրավաբանական ձևակերպման երկու տարբեր մեկնաբանություններն են։ Հիմա ես հիմք ընդունելով նաև այդ բոլոր երեք մարմինների տեղեկանքը, որոնք կրկնում եմ իդենտիկ են, ես իմ որոշում նախ եւ առաջ ասում եմ, հələ իրավական առումով պարոն Քոչարյանը իրավական առումով, այն որ ասում էր մի ամիս անցնում, ամսի 3-ին եմ ուղարկել, չի ուղարկել։